Տեսեք, ես կարծում եմ, խաղաղության մասին Հայաստանի եւ Ադրբեջանի պատկերացումները բոլորովին այլ են եւ տրամագծորեն հակառակ եւ տարբերվում են իրարից։ Ալիևի համար խաղաղությունը դա Հայաստանի կապիտուլյացիան է եւ անվերապահ ենթարկվելը Ադրբեջանին։ Իհարկե, որոշակի պայմաններով։ Դա եւ սահմանադրության փոփոխություն, եւ 300 000 ադրբեջանցիների վերադարձ եւ այլն եւ այլն։ Այն, որ սահմանին չեն կրակում, դա դեռ չի նշանակում, թե խաղաղություն է եկել եւ խաղաղություն է լինելու մեր տարածաշրջանում։ Ադրբեջանը նախորդ տարվա համեմատ, այսինքն 2025-ի համեմատ 2026-ի ռազմական բյուջեն ավելացրել է 2.7%-ով, այսինքն ի տարբերություն Հայաստանի։ Ի տարբերություն Հայաստանի։ Իսկ ում դեմ պետք է պատերազմի Ադրբեջանը։ Ես վստահ եմ, որ ոչ Իրանի, ոչ Ռուսաստանի Դաշնության դեմ Ալիևը չի համարձակվի բացահայտ պատերազմ սկսել։ Նշանակում է, Ալիևը դեռ չի հրաժարվել Հայաստանը ամբողջությամբ ոչնչացնելու իր մտքից։